Նախ պարոն Սիմոնյան մանդատներին անդրադառնանք, զրկերչ զրկելու մասով ինչ-որ առաջընթաց նորություն կա այս պահի դրությամբ։ Դե այս պահին մամուլում արդեն գրվել է դրա մասին, որ քննարկվել է պաշտոնների զրկելու հարցը, ինչ վերաբերում է մանդատի զրկելուն, դա դեռ կհասկանանք, որովհետև դեռ ժամանակ կա և որոշում կկայացնենք։ Իսկ պաշտոնների զրկելքը այս տարի, նկատեն մինչև սեպտեմբեր, այս նստաշրջանում արտահերթ։ Չեմ բացառում, որ մոտ օրերից։ Սիմոնյան, բայց միևնույնն է ընդդիմության է, հա, այդ պաշտոնների, որ պիտի քվեարկություն լինի, եւ ինքը 3 անգամից հետո պիտի ընտրենք։ Իսկ ով ասեց, որ պիտի ընտրենք։ Օրենքին լավ չեք դիրապետում։ Այդ պաշտոնները կարան թափուր մնան։ Դրա պարտադիր լինելը միայն նստաշրջանի, երբ որ ազգային ժողովը ձևավորում է այդ ժամանակը, ես չեմ բացառում, որ կընտրենք, եթե նորմալ թեկնածու առաջադրի ընդդիմությունը, միանշանակ կընտրենք։ Դե թող հլա առաջարկեն, տեսնենք, էլի։ Նո, օրինակ, որ լկտի չլինի, իմ համար դա իմ անձնական չափանիշներն է, որ լկտի չլինի, որ իրեն քաղաքական գործ չի վայել պահի, որ իր գործառույթները իրականացնի լավ, օրինակ նիստերին մասնակցի, օրինակ խորհրդի նիստերին մասնակցի, որ աշխատավարձ ուղակի չստանա, հա, որտեվ երբ որ դու աշխատավարձ, եթե չեն գալիս դահլիճ, իսկ աշխատավարձ չեն ստանում падգամավորները ընդիմադիր։ Հասկանանք, էլի, հա, եթե դա քաղաքական պայքար է, մեր խնդրի, մեր այսօր ինչ էր ասում, ասում են, մեր արչև ավելի լուրջ խնդիրներ են ծառացած, քան օրենսդրական այլ նախաձեռնությունը, լավ, բայց այդ աշխատավարձը, որ ամեն անգամ եթում ես բանկոմատից ստանում ես, բայց ինչ է ստանում պետական բյուջեից։ Բայց ընդհանուր ստանում են, չէ՞, էլի, այսինքն նիստերից պահումներ կատարվում է, բայց մեկը ստանում են, չէ՞։ Սենյակները վերցնում են, մեքենաները ունեն, գործուղումներից մեկը մեջ դուրները գալիս է, որը որ հարմար է, այնտեղ գործ ունեն, գնում են, որ հանդիպում են իրանց հետաքրքիր է, գալիս գնում են։ Այդ ոնց է, կիսատ չեն ելնում, էլի։